Ու եթե իրանք հարցը տեղափոխում են ինքնասիրության դաշտ, խնդիր չկա, եկեք տեսնենք ով կպարտվի դե։ Գաբրեն Հրաչին Բելման ենթարկեցի, Կանադա հայ մեր ընկերը, Հրաչ Ջաբրանին, Կանադա հայ մեր ընկերը, որը միլիոնավոր դոլարների ներդրումներ է պատրաստվում էր աներ Հայաստանում, բայց ինչ պա, մինչև 20 թվականի պատերազմը սկսած, Հրաչ Ջաբրեյան բազում ներդրումներ արե Հայաստանում, նրա համար կարևոր չի եղել հեղափոխություն ավանես, չի որ ինքը ընդունել այս հեղափոխությունը, բայց ինքը հայրենիքի համար միլիոնավոր դոլարների ներդրում արե Արցախում, Սյունիքում, Հայաստանի տարբեր մասերում, այդ մարդը հիմա գալիս է ստեղ իրան ձերբակալում տանում է Հայաստանի փառապանց ոստիկանությունը։ Բայց ինչ հիմնավորման ձերբակալեցին, ասես այդ մարդը կարծիք ասեց, իրա կարծիքը հեղափոխությունից հետո խոսքի ազատության ջատագովները, որ ասում էին հիմա ազատ երկիր ենք, այս ժողովրդին խաբում են առավոտից իրիկուն, ասում են հիմա ազատ երկիր, առաջ Սերժ Սարգսյանին մի բան ասեիր, քեզ կձերբակալեին։ Հիմա ասկի չես էլ հարցնում այդ մի բան ասես, անկեղծ ասած ստեղ գալուց ես մտածում էի, որ ստեղ չեմ հասնելու, որովհետև ճանապարհին ինձ արդեն կձերբակալեն, կտանեն, այդ ինձ երկրում ենք մենք ապրում, փառք ու պատի մեր ոստիկանությանը էլ թողել են, եկել ասել եմ ստեղ էլի։ Հիմա այսքան ոստիկանին ինչի են բերել, մենք օրինական վստահ ասում եմ, մենք մեր երկիր այնքան ենք սիրում, չենք պատրաստում բան անենք, որը երկրի վարկանիշի ու հեղինակությանը կվնասի, բայց մեր ինքնասիրությունն էլ ենք սիրում, մեր ասածը էտ է, այդ տղեկը, որ տենց դուխով 10 հոգի ծեծում են, թող գան այսքան մարդու մոտ, հլա տենանք, եթե կարողա գան ասեն սխալ ենք եղել, կմտածենք ներենք իրանց, թե չներենք, դե եթե ինքնասիրության հարցը կռիվ անելու հարց է, եկեք կռվենք, տենանք ով է տուժել։ Ու անկեղծ ասած արդեն չի էլ հետաքրքրում, թե մեզի կձերբակալեն, թե չեն ձերբակալի դրանից հետո։ Այսօր ես ազգային ժողովում դեկտեմբերի 7-ի հետ կապված մի հատ բան խոսացին, հա, երկրաշարժ բան, տես բաներ, հա, չեմ էլ նայել, արդեն օգնել եմ նայել։ Հետաքրքիր, մեկ էլ հետաքրքիր մի հատ բան կա էլի, կուզենամ ֆիքսենք, չգիտեմ, այս ժողովու այս մարդիկ ինչ սկսել են սև ու սպիտակների բաժանելը, մինչև հիմա հլը բաժանում են, չեն խրատվել դրանից, հիմա ինչ-որ մարդիկ կարան ընդ ներկա գտնվեն, մոտավորապես ես գիտեմ ովքեր են այդ մարդիկ, որ հիմա անդեղ են, ոչ ազգային ժողովի պատգամավոր են, ոչ օգնական են և այլն, իրանց կարելի անդեր գտնվել, մեզ չի կարելի, այս բաժանումը մասայի շարունակվում է դեռ, հիմա էլ ոստիկանությունն է սկսել արդեն այդ բաժանման մեջ իր դերը ունենալ, էլ ինտեղ հավաքվում են մարդիկ, ովքեր տենց աջակցում են Նիկոլին, ստեղ ովքեր չեն աջակցում, էլի մինչևից է հույս ունենանք այդ դուխով տղեկից մեկը գգա, պատասխան կտա, էլի։ Դե մենք իրանց ասեցինք, նայեք, ըստ մամուլի, ինչքան որ մենք հարցրել ենք, հետևել ենք, միջա դեպի մասնակից պատգամավորները, չնայած մեր ընկերների հետ չենք խոսացել, բայց ըստ մամուլի միջա դեպի մասնակից պատգամավորներն եղել են Հրաչը, այն չախ տղու անունը ինչ է, Ալեքսանյան Վահագը, ուսապարկը, հա, Ալեքսանյան Վահագը, Ալեքսանյանը եւ Սիսակ Գաբրելյանը, այդ երեքն են եղել կարծեմ, եթե ավել մարդ է եղել իրանց հետ, իրանց էլ են հրավիրում, եթե այդ երեքն են եղել, երեքին են հրավիրում, գան այդքան դուխով տղան, թող գան ստեղ մեր հետ հարց ու պատասխան, մեր ընկերները ինչ ասել են, մենք երկրորդում ենք իրանց ասածը, ես չգիտեմ ինչ են ասել, կարծում եմ այո կա, չէ, վստահ եմ, որ քիչ չեն ասել, մի բան էլ ավել են ասել, ես վստահ եմ, դե որ գան, եթե ինչ-որ բան ասելու համար են ծեծե, ես հետ եմ ասեմ, չնայած խիստ եմ կասկածում, որ ինչ գերասին կամ, չգիտեմ, տարոնին կամ սևակին, իրանք կարային ծեծեին էլ, ինչ-որ մամուլը մի քիչ ուրճացրած գրել է, ծեծել են,
ես կադրերը որ նայում եմ, հլը հարցը ով ու մածեց է, հարցը հետի չի, ստե հարցը երևույթն է, որ իրեք հոգու կանչում են մեր ինֆորմացիայով, կանչել են խոսալու, խոցերը կմիջադեպ աղել, մենք տենց գիտենք, խորհրդական օգնականների հետ խոսացել են, օգնականների կողմից ասել են, լավ ամուտ է, եկեք հարթվի թող գնա, այդ Ռուբինյան եւ այլն իրանց օգնականները, հետո նույն օգնականներն եկել են, կանչել են իրանց սենյակ, ասել են գնանք էլի խոսանք։